Հնում նավերի վրա օգտագործում էին կանեփի ցողունից պատրաստված պարաններ։ Նրանք շատ ամուր էին եւ հարյուրավոր տարիներ չէին պտտում։ Բարև, այսօր առաջարկում եմ Մշո խոհանոցից տոլմայի հրաշալի բաղադրատոմս։ Այն կոչվում է կամբետե տոլմա, կանեփով տոլմա։ Իդեպ, կանեփը հրաշալի համադրվում է թե մսեղենի, թե բանջարեղենի, թե չրերի հետ։ Այսօր միսը բաց կթողնենք, մնացածը կօգտագործենք խճողակի մեջ։ Սկսում ենք կանեփից, հարկավոր է այն բովել։ Կանեփի հատիկների մեջ յուղ շատ կա, այնպես որ բովելիս կողքերը չհեռանաք, թե չէ կայրվի։ Նախ պատրաստենք աման, հենց սկզբից առաջարկում եմ իմպրովիզացիա։ Բաղադրատոմսից դուրս միջուկին կավելացնեմ սմբուկ, ինչու չէ, թող լինի սմբուկը, ծայրերից կտրում ենք, կլպում ենք, սմբուկը առաջարկում եմ մանր կտրատենք։ Մանր ենք կտրատում, որ արագ եփվի։ Բացի արագ եփվելուց, հարմար է խճողակի համար, որ կտորները, բաղադրիչները լինեն փոքր։ Տեղափոխենք սա հարմար ամանի մեջ, համեմենք աղով և տրորենք։ Սա անում եմ նրա համար, որպեսզի տապակվելիս քիչ յուղ օգտագործեմ։ Երբ աղով տրորում ենք սմբուկը, հյութը դուրս է գցում։ Հյութը զրկենք, որից հետո տապակելու ենք, այսինքն կարելի է արդեն տապակը դնել գազ օջախին, թող տաքանա։ Օգնության է գալիս ով, փայտը գտնելը։ Վերջ։ Բաղադրատոմսից դուրս կառաջարկեմ նաև կարմիր քաղցր պղպեղ։ Սայլ ենք մանր կտրատում, նույն պատճառով,
որպեսի խճողելիս հարմար լինի։ Իմպրովիզացիան դեր շարնակվում է, հաջորդ մթերքը, դա գլուխ սոխն է, մեկ, երկու փոքր գլուխ սոխ, մանր անցքերով քերում ենք և ավելացնում բանջարեն։ Կարծում եմ կեզ հետ գործերը վերջացրեցինք, հանգիստ կարող ես գնալ լվացվելու։ Եվս մեկ իմպրովիզացիա և շատ արագ կվերադառնանք երբ բաղադրատոմսին։ Նախ խառնենք, առաջարկում եմ պղպեղ հալապենո, մեկ, երկու փոքրիկ պղպեղներ, սա էլ մանր կտրատանք, կոգտագործեմ սերմերով։ Մշով բաղադրատոմսով խճողակի մեջ պարտադիր պետք է լինի լոլիկի չիր։ Նույն կերպ մանը կտրատում ենք լոլիկի չիրը, այ եթե ձերքիս տակ լիներ մկրատ, կկտրատեի, մկրատով ավելի հեշտ կստացվեր, ինչ որտեղ դրել եմ, մոռացել եմ թե որտեղ։ Վերջապես։ Վերադառնանք կանեպի սերմերին, որը բովել ենք, թողել ենք սառի, այժմ հարիչի օգնությամբ կմանրացնենք և կավելացնենք տապակվող մթերքներին։ Դու կարծես, թե անելու բան այստեղ չունես, չունես։ Չինաց մնա էլի, կարվա պետք աս։ Ալյուրի չենք վերացում, ընդհանրապես ջարդում ենք սերմերը։ Դու էլ քո գործը արեցիր, ապրես։ Հրաշալի բույր ունի։ Հառնում ենք կանեպի սերմերը, իրենց մեջ կառնեն բանջարեղենով համենված յուղը, որից հետո կավելացնենք խոշոր բլղուր, դա կլինի մեր խճողակի հիմքը։ Այսինքն հիմնական բաղադրիչը։
այժմ, երբ տակն ու վրա անելուց հետո, բլղուրը իր մեջ կառնի այս փնջի համը, վրան կավելացնենք նույնքան եռացրած ջուր, այսինքն մեկ բաժակ բլղուրին, մեկ բաժակ եռացրած ջուր. Բայց նախքան եռացրած ջուրը ավելացնելը, կհամեմ 4 ցիտրոնով, 4-ը չունինչ լավ, դա պշրվեց, կավելացնեմ նաև ուրց, նախ պշրում ենք ափի մեջ, հեռացնում ենք ցողունները, որ ատամի տակ տելիս չենք կնի, կհամեմ նաև աղացած կարմիր քաղցր պղպեղով, աղացած սև պղպեղով, և իհարկե աղով, չմոռանանք, որ սմբուկը աղով տրորել ենք, մի փոքր այսքան, այժմ համեմունքները տաք յուղի մեջ կբացեն իրենց բույրերը, որից հետո կավելացնենք եռացրած ջուրը. Կարող եմ ընթացքում կես բաժակ էլ ավելացնեմ. Այժմ ծածկում ենք կափարիչով և մարմանդ կրակի վրա եփում ենք մոտ 7 րոպե։ Ատգուրմանը ապրանքանիշը ներկայացնում է ամենից ամենահամեղ հատընտիր բազմազան հատիկերեն։ Կհանդիպենք կարճ դադարից հետո։Ատգուրմանը, պահածոյացված սնկեր, խրտխրթան կորնիշոններ, հունական ձիթապտուղներ, քաղցրահամ արքայախնձոր, Ատգուրմանը։ Խճողակին սառելուց հետո ավելացնում ենք թարմ կանաչի, կառաջարկեմ, համեմ, մանր կտրատում և ավելացնում ենք։ Եվս մեկ անգամ խառնենք և սկսենք խճողել։ Հանենք կանաչ հարթությունը, սրա վրա ենք ձևավորել տոլմաները։ Տոլմաները փաթաթելու ենք խաղողի տերևի մեջ։ Փայլուն մասով դնում ենք դեպի սեղանը և խճողում, մոտ արի։ Խճողելուց հետո շարում ենք կացսեր մեջ։ Առաջին շերտը շարելուց հետո կդնենք շերտերի արանքում սալորաչիր և ծիրանաչիր։
Չրերի մի մասը դնում ենք հիմա։ Մյուս մասը կդնենք վրան։ Տոլմաները շայելուց հետո վրան ափսե ենք շրջում և լցնում երածրած ջուր։ Մնացած տոլմաները հետ համեմատած, այս անգամ ջուրը մի քիչ շատ ենք լցնում, ինչու, որովհետև հատիկ եղենը ավելի շատ ջուր է քաշում իր մեջ։ Մարմատ կրակի վրա տոլման եփում ենք 20 րոպե, որից հետո կմնա ընդամենը ըմբոշխնել։ Կամբետե, կանեփով տոլմա։ Սմբուկ կլպել, մանր կտրատել, աղանել, տրորել, ավելորդ հեղուկը քամել, բուսայուղով տապակել։ Երբ սմբուկը վարդագունի, մանր կտրատած կարմիր պղպեղ, քերած սոխ ավելացնել, կտրատած հալապենո պղպեղ, լոլիկի չիր ավելացնել, կանեփ բովել, սառեցնել, տրորել, լցնել խճողակի վրա, խոշոր բլղուր ավելացնել, համեմել, 4 ցիտրոնով, ուրցով, կարմիր սև պղպեղներով, աղով, խճողակին բլղուրի ծավալի չափ եռացրած ջուր ավելացնել, ծածկել, եփել 7 րոպե, սառեցնել, խճողակին կտրատած համեմ ավելացնել, խաղողի տերևներով տոլմաներ փաթաթել, շարել կաթսայի մեջ, շերտերի միջև ծիրանաչիր և սալորաչիր շաղ տալ, տոլմաների վրա ափսե դնել, այնքան եռացրած ջուր լցնել, որ ափսեի եզրը ծածկվի, եփել 20 րոպե։ Այժմ առաջարկում եմ հացի շերտերով նախաճաշ։ Ինչ ենք անելու հացի շերտերը։ Ծակելու ենք և խճողելու ենք։ Այժմ անցնենք խճողակին։ Տապակի մեջ կարակ ենք հալեցնում։ Մի քանի կաթիլ բուսայուղ ենք ավելացնում, որ չայրվի։ Եվ սկսում ենք հերթով մշակել ընթերքները։ Սկսենք կարմիր քաղցր պղպեղից։ Պղպեղի 1/3-ը մեզ բավական է։ Կտրատում ենք փոքր խորանարդիկների։ Կարմիր քաղցր պղպեղին կավելացնենք պահածոյացված նրբահամ կանաչ ոլորտ։ Համեմում ենք աղով, աղացած սև պղպեղով, մեկ 2 րոպե տապակենք այդ ընթացքում, ձուհարենք 2 ձու։ Ձվի հյուսվածները քանդելուց հետո կհամեմ ենք։
Ռոլորը եւ կարմիր պղպեղը պետք է սառեցնենք։ Տապակը վերադառնում է հետ կրակին, բուսայով ենք ավելացնում եւ հացի շերտերը մի կողմից տապակում ենք։ Մի կողմից կտապակենք եւ կհանենք ափսեի մեջ։ Այժմ համեմենք ձուն մի պտղունց աղով եւ քրքումով։ Իմ սիրելի քրքումով, շատ եմ սիրում քրքում։ Լցնում ենք տապակված մտերքները։ Մնում է հացի շերտերը շրջել։ Կարծում եմ առանձին-առանձին է պետք։ Ահա, այսպես։ Եվ տեղադրում ենք, լցնում ենք։ Երկու րոպե տապակելուց հետո այն կարելի է մատուցել։ Հացի շերտերով նախաճաշ։ Կարաքի և բուսայուղի խառնուրդով մանր կտրատած կարմիր պղպեղ տապակել։ Պահածոյացված կանաչ ոլոր ավելացնել, համեմել աղով, սև պղպեղով, 1-2 րոպե տապակել, սառեցնել։ Երկու զուհարել, համեմել աղով, քրքումով, լցնել բանջարեղենը, խառնել։ Հացի շերտի միջին մասը բաժակով կտրել, հանել, շերտը բուսայուղով տապակել, շրջել, բացվածքի մեջ լցոն դնել, տապակել 2 րոպե։ Ատգուրմանը ապրանքանիշը առաջարկում է Եվրոպական արտադրության ամենից ամենահամեղ նրբահամ կանաչ բոլոր։ Այսօր այսքան, իսկ մենք կհանդիպենք, երբ կհանդիպենք։